Jesi česte hajt novelere? Marzan ke mamu. Ha? Lav, lesi. Horet taza paymanım teladrel. Yete hamadzaynets uremen kes kstana. De isk yete çe uremen es gortsa yes hastat avartin ka hastsnem eli. Ay horet sarif çe zgum arten davadi te mege. Khosum khosum es ke shan tegh chem dnum, ches jogum, vorovete miay Մայ ես քան չեմ վախում քեզնից։ Բայց լավ կլիներ, որ վախենայիր ու մեկ-մեկ էլ հայր մերը հիշեիր, որովհետև ես որ գործը ավարտին հասցնեմ, հաստատ քեզ համար տերտեր չեմ կանչել, լավ ծածո։ Ախ, որը սարեմ։ Կտրտել եմ սրանել սպասի։